Փարեփցես, Արամատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 2019 թվականին Գարինի տարածաշրջանը պիտի ընդունի 1 միլիոն զբոսաշրջիկ։ Սուրիահայ ուսանողները ուսման վարձը փոխհատուցելու համար կառավարությունը 13.7 միլիոն դրամ կհատկացնե։ Թուրքիոյ մեջ կհասկանան քաղաքացիներու նկատմամբ հետապնդումները։ Իդլիբին է սպասվող ռազմական սպանալիքները։ Ամերիկյան Միացյալ Նահանգները կոչարած է Թուրքիային, որ ռազմական գործողություններ չիրականացնե Սուրիոյ մեջ։ Ֆրանսիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանը մասնակցել է Հայաստանի և Արցախի քինիներուն նվիրված միջոցառումներուն։ Հունվարի 3-ին Արեմեդյան Հայաստանի հավաքական ուսումնամարզական հավաք պիտի ունենա Մարսելի մեջ։ Էրզրումի մեջ տեղի ունեցած է Թահուկատաշտի բացումը։ Էրզրումի նահանգապետ Օքայ Մեմիշը եղանակի բացման միջոցառման ժամանակ նշած է, որ Սուինգեթրոնի բացումը շատ կարևոր է և բոլոր թահուկորդներուն հրավիրել է այնտեղ։ Էրզրումի քաղաքապետ Մեհմեդ Սեկմենը նշել է, որ Գարինի մեջ այդպիսի կետրոնի բացումը կօգնի դեղի տնտեսական, քաղաքական և մշակութային զարգացման։ Նախարար Սեկմենը ընդգծել է, որ նպատակ ունին 2019 թվականին դեղացի և օտար երկրյա զբոսաշրջիկներուն թիվը հասցնելու 1 միլիոնի։ Տարբեր ենթակառուցվածքներու շնորհիվ մենք այս ընթացին կշարունակենք բարձրանիշներ կրանցել։ 4 տարի առաջ Գարին այցելել էին 75,000 մարդ։ Այստեղ իրականացված ներդրումներուն շնորհիվ զբոսաշրջիկներուն թիվը հասել է 755,000-ի։ Այս տարի նպատակ ունենք այս թիվը հասցնելու 1 միլիոնի, նշած է ան։ Սեկմենը ընդգծել է նաև, որ իրականացված ծրագիրներու միջոցով նպատակ ունին Գարինի մեջ աշխուժացնելու և ավելի զարգացնելու զբոսաշրջությունը։ Հայաստանի Հանրապետության Բարձրագույն նախնական և միջին մասնագիտական ուսումնական հաստատություններու սուրիահայ ուսանողներուն 2018-2019 թվականներու ուսումնական դարվա ուսման բարձերը հատկացնելու նպատակով կառավարությունը բահուստային ֆոնդեն կդրամատրի 13.762.6000 դրամ։ Այս որոշման նախագիծը ընդգրկված է կառավարության թեկտեմբերի 13-ի նիստի օրակարգին մեջ։ Ըստ հիմնավորման 2018 թվականի ուսման բարձի փոխհատուցման գարիքն ունի 293 սուրիահայ ուսանող, անոնց մեջ 246 սուրիահայ ուսանողի ուսման բարձի վճարումները պիտի կատարվին հետևյալ կերպով. Ուսման բարձի 50%-ը կվճարվի ուսանողի կողմէ, 50%-ը Կարլոս Գյուլբենյան հիմնադրության Հայկական Բարեկորձական Ընդհանուր Միության և Լոնդոնի Սուրբ Սարգիս Բարեկորձական Հիմնադրամի միջոցներուն հաշվին։ 47 սուրիահայ ուսանողի ուսման բարձի 50%-ը կվճարվի ուսանողի կողմէ, իսկ 50%-ը կառաջարկվի վճարել պետական բյուջեի միջոցներու հաշվին, ինչը կգազմէ 13.762.6000 դրամ։ Սպիրկի նախարարությունը կգտնէ, որ ուսման բարձի լուծումը պետք է շարունակել, քանի որ խնդիրը կմնա Սուրիահայ ընտանիքներու երիտասարդներու թերևսալ ամենահրադաբ և շարունակական լուծում վահանչող ընկերային հիմնահարցերն մեկը։ Թուրքիոյ նախագահին վիրավորելու մեղադրանքով բացված գործերը կհասնեն 68,000-ի։ Այսօր մասին քրել է Թուրք իրավաբաշտման նախկին վատկամավոր Հուսեյն Այքյունը։ Թուրք իրավաբաշտմանը Թվիտերի իրեջին գրած է, ըստ թուրքիոյ թադախազներուն, Թուրքիոյ բնակչության մեծ մասը կվիրավորի Էրդողանին։ Սա աշխարհի երեսին չտեսնված ստեփք է։ Էրդողանը բոլորին թեմ հայցեր կներկայացնի և կհետևի այդ գործընթացներուն։ Թուրքիոյ նախագահին վիրավորելու մեղադրանքով բացված գործերը կհասնեն 68,000-ի։ Էրդողանին վիրավորելու մեղադրանքով թադաբարտված են 4,000 քաղաքացի։ Այն փանենի հետ, երբ Թուրքիան չգրծավ կատարել Հալեբի և Իդլիբի ապարազմականացված կոդիներուն հանդեպ ունեցած իր բարդավորությունները, սուրիական բանակն իր թաշնակիցներուն հետ դեղակայվեցավ Իդլիբի շուրջ ռազմական գործողություններու անցնելու նպատակով։ Իդլիբի մեջ սուրիական բանակի թիրքերուն թեմ ուղված ահապեկչական գործողություններու տարածման հետ մեկտեղ սուրիական ուժերը իրենց թաշնակիցներուն հետ տեղափաշխված են Համայի և Իդլիբի ծայրամասեր։ Թեև Սոչիի մեջ կայացած ռուս թրկական կակատնաժողովին պայմանավորվածություն ձեռք բերվել էր Համայի, Հալեբի, Լատակիոյ և Իդլիբի շրջաններուն ապարազմականացված կոդիները ստեղծելու համար, լարված իրավիճակը թեր կշարունակվի ԱԱՊ-ի կողմէ հրաթաթարի գարկը խախտելու պատճառով, գնշէ Լոնդոնի մեջ արաբերեն լեզվով լույս տեսնող Ալ-Քուդս Ալ-Արաբի օրաթերթը։ Համայի հյուսիսային արվարձաններու մեջ գործող սուրիական զորամիավորումները արձագանքած են ահապեկչական խմբավորումներու հարձակումներուն։ Անոնք կանխեր են ահապեկիչներու մուտքը թե բիրազմակայաններ, որոնք կպաշտպանեն խաղաղ բնակչությունը։ Սուրիական բանակի այս գործողության ընթացքին սպաննվել և վիրավորվել են բազմաթիվ ահապեկիչներ։ Ըստ Ռուսաստանի և Թուրքիոյ մեջ եղած համաձայնության, Իդլիբի նահանգն ու անոր արվարձանները կգտնվին Անկարայի հսկողության տակ։ Այնուամենայնիվ, Սոչիի համաձայնությունը խզելու է Մոսկվային Անկարային հերացնելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու փորձերը, թույլ չեն տալ լիարժեք կիրառելու համաձայնագիրը։
Թուրքիան բարդավորված է Իդլիբեն եւ անոր արվարձաններեն դուրս բերելու ԱԱՊԿ-ական խմբավորումները եւ ապահովելու ապարազմականացված կոդի նստեղծելու համաձայնագիրի իրականացումը։ Սակայն ԱԱՊԿ-իչները կշարունակեն զենվիլ եւ բազմապատկել իրենց հարձակումները Սուրյոփանագին թեմ։ Բացի այդ, Ալ-Նուսրան, որ երբեք չհետևաց Սոչի համաձայնագիրին, կշարունակե իր ռազմական գործողությունները։ Համաձայն որոշի դորդներու Թուրքիան դե ֆակտո գարկիլապագե Իդլիբի մեջ ռուս-սուրիական ռազմական գործողությունները, բայց որքան պիտի դևե Սուրիայի եւ Ռուսաստանի համբերությունը։ Իդլիբի մեջ սուրիական հադուկ ուժերու դեղակայումն ու ռուսական հետախուզական թռիչքներուն վերսկսումը կվգայեն, որ գործողությունները անխուսափելի են, հատկապես այն բանի պատճառով, որ Ալ-Նուսրան շարունակե զինվիլ թուրքական կողմի հովանավորությամբ։ Հայատահրիր Շամի Ալ-Քայիդայի ներկայացուցիչ Աբու Խալեդ Ալ-Շամին հայտնած է, որ ԱԱՊԿ-իչները սուրիական փանագեն մեծածավալ ռազմական գործողություններ ու կսպասեն։ Սուրիական զորքերու դեղապաշխումը Համայի եւ Հալեբի մեջ անխուսափելի կթարցնեն ռազմական գործողությունները, գսե ԱԱՊԿ-իչը, բնդելով, որ Ալ-Քայիդան գհրաժարի զինաթափվել է։ Միացյալ Նահանգները գոչերած է Թուրքիային իր ռազմական գործողությունները չիրականացնել Սուրիա հյուսիսարևելքին, այսօր մասին կհաղորդի CNN-ը։ Սուրիա հյուսիսարևելյան շրջաններում որևէ գողման միակ գողման իր ռազմական գործողությունները անթույլատրելի են, և մեզ հատկապես խիստ կմտահոգի այն հանգամանքը, որ գործողության ժամանակ ամերիկյան ուժերը գտնան այդ տարածքին լալ, ասած է Պենտագոնի մամլոքար դուղար Շոն Ռոբերտսոնը։ Անհիշեցուցած է, որ Սուրիա այդ հատվածին այժմ պայքար կընթանա ԱԱՊԿ-ական գազմագերբություններու ներկայացուցիչներու թեմ։ Ավելի վաղ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարած էր, որ հարաճիգա օրերուն Թուրքիան մտադիր է Սուրիա հյուսիսարևելյան շրջաններուն ռազմական գործողությունը սկսելու։ Թեկտեմբերի 11-ին Ֆրանսիայի ազգային ժողովի ներս կայացավ Հայաստանի եւ Արցախի քինիներու համդես երեգու ազգային ժողովի Ֆրանսա-Հայաստան բարեկամական խումբի փոխնախագահ, Ֆրանսա-Արցախ բարեկամական շրջանագի նախագահ Գիդեսիեի նախաձեռնությամբ։ Ինչպես Armen Press-ին տեղեկացուցին, Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության լրատվության եւ հանրային թիվանակության վարչությունեն միջոցառման ներկայ էին Ֆրանսայի ազգային ժողովի պատգամավորներ, Ֆրանսահայ գազմագերբություններու ղեկավարներ, ֆրանսացի եւ ֆրանսահայ հասարակական մշակութային գործիչներ, լրատվամիջոցներու ներկայացուցիչներ եւ ֆրանսահայ համայնքի անդամներ։ Չերմորեն ողջունելով հյուրերը, Գիդեսիեն իր ուրախությունը արդահայտեց առաջին անգամ Ֆրանսայի ազգային ժողովի մեջ Հայաստանեն եւ Արցախեն բերված քինիներու ներկայացման գաբակցությամբ, ինչպես նաեւ հույս հայտնեց, որ միջոցառումը գոժանթագե հայկական քինիներու առավել մեծ ճանաչման Ֆրանսայի մեջ։ Անընդգծեց նաեւ, թե հաջելի է, որ Հայաստանի անկախութենեն ի վեր եւ հատկապես վերջին դարիներու քինեգործությունը նոր վերել կաբրի եւ հայկական քինին կվերակտնե, ինչպես իրավանտական որակը, այնպես էլ արժանի դեղը հայկական հյուրընկալ սեղանին։ Ֆրանսայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Հասմիկ Տոլմաջյան իր խոսքով հիշեցուց, որ Հայաստանը ըստ ազվազաշունչյան պատմումին նաև հույն պատմիչներուն կհամարվի խաղաղագործության եւ քինեգործության փնորանը։ Այդ փաստը կհաստատվի նաև Հայաստանի տարածքին վերջերս տեղի ունեցած հնագիտական ուսումնասիրություններով եւ Արենի քյուղի մերձակայքին աշխարհի հնագույն ավելի քան 6000-ամյա պատմություն ունեցող քինեգործական հնձանի հայտնաբերմամբ։ Ընդգծվեցավ, որ եզակի էթնեմիկ տեսանգյունեն պատրաստված հայկական քինիները գսկսին մեծապես կնահատվել մասնակետներու կողմէ եւ իրենց արժանի դեղը քրավել համաշխարհային քինեգործական ժառանգության մեջ։ Երեկոյի ընթացքին ներկաները համտեսեցին հայաստանյան դագար, գուր, ոսկենի, ինչպես նաեւ արցախյան գադարո եւ դագրի քինիները։ Առաջին ընկերական հանդիպման շրջանագեններ Սարեմադյան Հայաստանի ընդրանին Բիլի Մրցի Դուլոնի հետ հանդիպումը կգայանա հունվարի 9-ին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Կոմիդասի դերբոր միասնագործությունը Նելիկ Ասպարյանի կատարմամբ։ Oh.
Դեսարովական ողջական դարբերակ ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։